Հայաստանի առաջին տեխնոլոգիական եւ բիզնես կենտրոնը՝ Դալան տեխնոպարկը, հայտարարում է իր առաջին պարտատոմսերի թողարկման մասին։ Տեղաբաշխողն է Կուբ Ինվեստ ներդրումային ընկերությունը։ Պարտատոմսերի թողարկումը նախագծի կայունության եւ վստահության կարեւոր ցուցիչ է։ Այն ընդգծում է Դալան տեխնոպարկի ազգային եւ տարածաշրջանային նշանակությունը թե բիզնեսի, թե ներդրումային տեսանկյունից։ Տեղի ունեցած պաշտոնական ասուլիսի ընթացքում կողմերը ներկայացրել են Հայաստանի ներդրումային շուկայի այս նշանակալի իրադարձության մանրամասները։ Դալան տեխնոպարկ նախագծի ընդհանուր ներդրումները հասնում են մոտ 162 միլիոն ԱՄՆ դոլարի։ Շինարարական աշխատանքները մեկնարկել են 2023 թվականի հունվարին։ Հիմնակմախքի շուրջ 80%-ն արդեն պատրաստ է։ Երկու հիմնական մասնաշենքերը միացված են եւ ընթացքի մեջ են միասնական հարկերի շինարարական աշխատանքները։ Նախագծի ավարտը նախատեսվում է 2026 թվականի վերջին։ Հիմնական ասելիքը լինելու է հետևյալը. մեկ հարկի տակ համախմբել ամենատարբեր բիզնեսների, ոլորտների ներկայացուցիչներին, ստեղծել ենթակառուցվածքներով հագեցված, ուրեմն, միջավայր, որտեղ որ մարդիկ կարողանան ազատ գործել, ստեղծագործել, ծավալել իրենց գործունեությունը, սկսած հասարակ ներդրողից, վերջացրած, ուրեմն, ամենաբարդ մտավոր աշխատանք պահանջող գործունեությունը։ Նախագիծը կառուցվում է միջազգային LEED եւ BOMA ստանդարտերին համապատասխան, ապահովելով էներգիաարդյունաբերություն, խելացի կառավարման համակարգեր եւ շրջակա միջավայրի պահպանություն։ Դալան տեխնոպարկը ներառում է ավելի քան 154 հազար քառակուսի մետր կառուցապատման մակերես, նախատեսված է շուրջ 3000 աշխատատեղի համար եւ ունենալու է 22 հարկ, որոնք համալրված կլինեն գիտահետազոտական կենտրոնով, ցուցասրահներով, համաժողովների եւ միջոցառումների սրահներով, ֆուդկորտով, հյուրանոցային եւ սպորտային ենթակառուցվածքներով։ Ամբիցիոզ պրոյեկտ ունենք այսօր, տարածաշրջանում կարելի ասել բացառիկ, եւ մենք էլ որպես ներդրումային ընկերություն եւ այս պարտատոմսերի տեղաբաշխող շատ ուրախ ենք, որ գտնվում ենք այս պրոյեկտի կողքին եւ միասին ենք իրականացնում այս պարտատոմսերի թողարկումը եւ տեղաբաշխումը։ Դալան Technologies ՍՊԻ անվանական արժեկենտրոնային պարտատոմսերի տեղաբաշխումն իրականացվում է 2025 թվականի նոյեմբերի 10-ից մինչև 2026 թվականի փետրվարի 10-ը՝ դրամային եւ դոլարային տարբերակներով։ Դրամային պարտատոմսերը թողարկվում են 100 հազար ՀՀ դրամ անվանական արժեքով, 25 հազար ընդհանուր ծավալով եւ 13,50% արժեկենտրոնային տոկոսադրույքով։ Պաշտոնական ազդագիրը հասանելի է Կուբ Ինվեստի կայքում։ Պարտատոմսերի թողարկումը հնարավորություն է տալիս ներդրումներին ապահովել կանխատեսելի եւ կայուն եկամուտ, միաժամանակ դառնալով երկրի տեխնոլոգիական ապագայի զարգացման մասնակից։ Այն կոչված է դառնալ տարածաշրջանի կարևորագույն տեխնոլոգիական հանգույցը, միավորելով ստարտափներին, հետազոտական կենտրոններին եւ գլոբալ ընկերություններին ստեղծագործական համագործակցության եւ ինովացիոն զարգացման մեկ հարթակում։ Իսկ Կուբա Ինվեստը Հայաստանի առաջատար ներդրումային ընկերություններից մեկն է, որը մասնագիտացված է կապիտալ շուկաների, ներդրումային պորտֆելների եւ պարտատոմսերի տեղաբաշխման ոլորտում։ Ընկերությունը նպատակ ունի ապահովել թափանցիկ եւ վերահսկող ներդրումային միջավայր, առաջարկելով մասնագիտական խորհրդատվություն եւ վստահելի լուծումներ ինչպես ինստիտուցիոնալ, այնպես էլ անհատ ներդրողների համար։